Ալավերդու համար 5 ավագ դպրոցում ֆրանկոֆոնիայի նվիրված միջոցառումը սկսվեց պարգևատրման արարողությամբ։ Դպրոցի այն աշակերտներն, ովքեր վերջին շրջանում հաջողություններ են ունեցել սպորտի բնագավառում, ստացան պատվոգրեր ու մեդալներ։ Ես ցանկանում եմ մեր տղաներին այսուհետև մեդալների փայլը ուրիշ գույն լինի՝ ոսկեզոծ կամ ադամանդիա։ Մանե Սահակյանը սովորում է ավագ դպրոցի 10-րդ դասարանում, առաջին տարին է ֆրանսերեն սովորում, սակայն հասցրել է սիրել սիրո լեզուն։ Մենք բոլորը շատ ենք սիրում ֆրանսերենը և հաճույքով ենք սովորում ու մի քանի ամիս է ինչ անցնում ենք, բայց արդեն շատ բարեր գիտենք։ Ինչքան լեզու իմանամ, այնքան մարդ եմ ու ինձ թվում է լավ է, էլի որ շատ լեզու իմանանք։ Մանեի համադասարանցին Աննա Ոսկանյանը նույնպես կարևորում է լեզուների իմացության հանգամանքը։ Նրա կարծիքով էլ ֆրանսերենը գեղեցիկ ու երգեցիկ լեզու է։ Անգլերեն ենք մենք անցել, մեկ է ռուսերեն, բայց դժվարությունները սկզբի պահներ, որ դժվար էր, բայց հիմա արդեն սովորել ենք։ Bonjour. Bonjour. Comment ça va? Ça va bien, merci et tout. Merci, ça va. Ça va, ça va, merci. Oh, Champs-Élysées. Ֆրանսերենն առավել հնչեղ է դառնում հատկապես երաժշտության ուղեկցությամբ։ Աղջիկները ոգևորված են միջոցառման ընթացքում, երգում են իրենց սիրելի ֆրանսերեն երգերից։ Oh, Champs-Élysées. Oh, soleil sur la pluie, à midi ou à minuit, il a tout ce que vous voulez, oh, Champs-Élysées. Սիրո լեզուն ֆրանսերենն Ալավերդիում վերջին տարիներին հնչում էր միայն Ալավերդու արհեստագործական ուսումնարանում, իսկ համար 5 ավագ դպրոցում երկու դասարան 5-րդցիներն ու 10-րդցիները ֆրանսերեն են անցնում։ Ֆրանկոֆոնիայի օրվան նվիրված միջոցառումը կազմակերպել էր ֆրանսերենի ուսուցչուհի Քրիստինե Երիցյանը։ Միջոցառմանը մասնակցում էր նաև թոշակառու ուսուցիչներ առանց սահմանի կազմակերպության ներկայացուցիչ Ժան Միշել Պենշեդեն։ Շատ հավանելով Չարենցի ստեղծագործությունները որոշել է այսօր մեզ համար արտասանել Եղիշե Չարենց։ Mon Arménie, ma bien-aimée. De ma douce et belle Arménie, j'aime le nom ensoleillé, les sanglots longs, la tendre voix et les complaintes des vieux bardes. J'aime nos fleurs, couleur de sang, et l'infini parfum des roses, et les danses si gracieuses de nos filles naïriennes. Je ne crois pas que Alaverdi n'a pas à avoir honte. Ես կարծում եմ, որ Ալավերդիում ֆրանսերեն լեզվի դինամիկա կա։ Կասեմ, որ ամաչելու ոչինչ չունեք, ֆրանսերենը շնորհիվ մասնագետների զարգացում է ապրում այստեղ։ Կարծում եմ, որ Ալավերդիում ամեն ինչ արվում է այս լեզվի զարգացման համար, ինչը չի կարելի ասել այլ համայնքների մասին, որտեղ բաց թողումներ կան։ Այսօր ես այստեղ տեսա աշակերտներ, ովքեր իսկապես լավ ֆրանսերենով էին արտասանում։ Արմանուշ Նիազյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։